Olsen. Kes Hasaneli, du Hasaneli. Vitamin Production-ը ներկայացնում են. Բարի երեկո, բարի գալուստ Women's Club. Կներեք, տեսակցության ժամը ավարտվել է, չի կարելի։ Ոչ չի կարելի, ասենք ինձ տենստեղ չկա, չթողեն մտնեմ ջոգիր լեյան։ Լսի, ընկեր ջան, ասում եմ, չի կարելի։ Պետքա զանգեմ վերևներին, թողեն մտնեմ, հա։ Լսի, ում ուզում ես զանգի, հա, ում ուզում ես զանգի, չի կարելի։ Արա, մինչեմ, ոչ չի կարելի, չի կարելի։ Կյանքս քուրի ջան։ Այս իրավիճակից 11 վայրկյան առաջ։ Բարևձեզ։ Բժշկուհի ջան, ռեանիմացիա շարունակում եմ պատվիրել, պետք է մտցնեմ։ Կներեք, տեսակցության ժամը ավարտվել է, չի կարելի։ Ոչ չի կարելի, մենք պետք է Կենթանիներով վիրավորել է, դե բոլորդ գիտեք, դա ես չգիտեմ ինչ, հա, շատ-շատ ենք լսում, նում, պրոստը բաներ կա, օրինակ ձի գզողը որն է։ Սենց ասեմ, եթե մարդ կա ոչ միայն սրահում, այլ առհասարակ որը կարում է ձի գզի, որը սարև հալալ է իրա։ Կի ձի գզել է հեշտ բան, հա։ Ինչ եկել եմ լոսից Հայաստան, իմ կյանքում շատ մեծ խառնաշփոթ է սկսվել, շատ մեծ ահավոր է։ Ամեն ինչը վատա, կարող է այն վրա թուղթու գիրկա, ես չգիտեմ։ Դուր ձերքն էդ։ Կա, ահա։ Նայի կյանքի գիծը տա, սենց գնում, համբերի, այստեղ սևանում ա, այստեղ սևա, բայց ես կարող եմ վերացնել այդ սևը ընդամենը $500. Ապողի, ոստի, ինքո տոլորը բաբա մի սև գծի համարի շիլիները լվացնեմ գանց։ Բաչ մի դեպքում։ Կյանքս մի հատ բան էլի արի պայմանավորվենք, հա, որ համոենք գան, արի մեզ ուրիշ ձև պահենք, հա, յանի տանասողը ես եմ, էլի, հա։ Նոր ջան, նորություն բան չունեք, երեխու ձայն չի լսվում։ Դե ես իմ լույս ջան, չէ։ Չի ստացվում, հա, չի, ինչ անում ենք, չեմ հղի անում։ Հելո անդամ, I am Bonnie, ես Մելսիկի ընկերն եմ, աղբերն եմ, հալալ, հալալ աղբերն եմ Մելսիկի, անդամ ջան։ I don't understand too much. Lots of love to Armenia. I love you, Vandam!